Մարտի 11-ին Սարգիս Մուրադյան պատկերասրահում կայացավ երևակայական մի հանդիպում երկու նկարիչների եւ ընկերների միջեւ։ Սարգիս Մուրադյանի եւ իրանահայ նկարիչ Էդման Այվազյանի շուրջ 30-ամյա ընկերության վկայությունները վերջինիս կտավներն են, որոնք ստեղծվել են համատեղ զբոսանքների ու ճանապարհորդությունների ընթացքում, ինչպես նաեւ Սարգիս Մուրադյանի վերցնած Էդման Այվազյանի դիմանկարը։ Մեր ընկերությունը զուտ ընկերության վրա եղել միշտ։ Միգուցե նկարներս ժամանակակից չեն, շատ ավելի հին են, բայց այդ հուշերը կենթանացնելու համար ինձ համար արժեք ունեն։ Երազներից հետո, շատ տարիներից հետո դու հայրենիք ես գալիս և հանդիպում ես մի անձնավորության, որ սիմբոլ է քեզ համար և դա էլ իմ լուրջ ընկերն էր, դա ազդեցությունը շատ է եղել, այսինքն նկարելուց, արվեստից շատ ավել, այնքան խոր է, որ չես կարող բացատրես նա։ Հայաստանում սա Էդման Այվազյանի երրորդ ցուցահանդեսն է։ Ցուցահանդեսում ներկայացված են նկարչի Հայաստանում և Իրանում տարբեր տարիներին արված բնանկարներ, կենցաղային ժանրի կտավներ, որտեղ վառ կերպով արտացոլված է արևելյան և հայկական մշակույթն ու բնաշխարը։ Այս սրահում հունվարին Հանրապետության հրապարակում արված մի քանի էտյուդներն են, իսկ այստեղ ճարտարապետական կոթողները, որոնք չնայած վրձնի ազատ ոճին լուսանկարի տպավորություն են թողնում։ Էդման Այվազյանը շատ բազմակողմանի նկարիչ է։ Նախ ինքը կրթությամբ ճարտարապետ է, աշխատել է դիզայնի ոլորտում, ինչը որ մտածելակերպ է ձևավորում մարդու մոտ, բայց քանի որ ինքը իրայությամբ գեղանկարիչ է, իսկ դա չեն սովորում, դա ծնվում են այդպես, ինքը ամբողջ կյանքում նկարել է։ Մեզ մոտ ինչ-որ սովորություն կա մարդու մասին ասել, ո՞, էս իրա ոճն է, ասենք, սա էս ինչ մարդու ոճն է։ Էդմանը 84 տարեկան է և երկարատև ստեղծագործական կյանքի ընթացքում տարբեր ոճեր է փորձել, և մոդեռն ոճ, և ավանգարդ, և այ հիմա մենք նայում ենք այս տարվա պատկերները, ընդամենը երկու ամիս առաջ արված, ես գտնում եմ, որ սա իմպրեսիոնիզմի լավագույն դրսևորումն է։ Նկարիչը ծնվել է 1932 թվականին Իրանում, մասնագիտական կրթությունը ստացել է Հռոմում, հետագայում իր արվեստը կատարելագործել է Լոնդոնում, ուր ապրում և ստեղծագործում է մինչ օրս, համադրելով հայկական, արևելյան ու եվրոպական մշակույթների ավանդույթները։ Էդման Այվազյանը ձևավորել է մի շարք հայկական եկեղեցիների ինտերիերներ, հասարակական ու հոգևոր կառույցներ Եվրոպայում, մերձավոր արևելքում, Իրանում։ Անդրադարձել է Սասունցի Դավիթ Էպոսին, նկարազարդել Թումանյանի երկերը, ստեղծել է դիմանկարներ, հայտնի է որպես հմուտ ծովանկարիչ։ Նկարչի ստեղծագործությունները պահպանվում են տարբեր մասնավոր հավաքածուներում, թանգարաններում և հանրային նշանակության վայրերում։ Օրինակ, Վենետիկի Սուրբ Խազարոս կղզում, Հայաստանի ազգային պատկերասրահում, Ռիադի ազգային թանգարանում և այլն։ Լոնդոնում Էդման Այվազյանը տարեկան մի քանի ցուցահանդես է ունենում, շարունակում է աշխատել մեծ նվիրումով։ Նկարչությունը պետք է նկարչություն լինի, չկապվի թեմայի կամ չգրավի, լուր տալու խնդիր չի, փիլիսոփայություն չի, այսի շատ ավելի խոր, շատ ավելի կարևոր խնդիր է մարդուս կյանքում արվեստը։ Ինձ համար գուցե ծերանում եմ, գուցե փոխվում է բանը, այդ է պատճառ լինում, որ կամաց-կամաց գնում եմ դեպի պարզություն, ավելի հեղկված, ավելի հստակություն և ավելի մոտենալ մարդկության, ավելի հորիզոնը մեծացնելը։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև մարտի 26-ը։ Իսկ մարտի 25-ին Էդման Այվազյանն այս սրահում կհանդիպի արվեստագետների հետ։ Մարիա Հովսեփյան, Դավիթ Ավետիսյան, Սիվիլնետ։